Գյուղ կանգնի Գերան Կոթրի։ Սա իսկ լանջիկցիների համար էր ասված։ Տերտեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները չէր մտել պաշտոնական փուլ, լանջիկի բնակիչներն իրար խառնվեցին, խնդրեցին ու որոշեցին 16 տարվա փորձ ունեցող համայնքապետից հրաժարվել։ Հիշեցին, որ գյուղի ճանապարհները վատթար վիճակում են, իրենք էլ ջուր չունեն։ Մտանք գյուղ և մեզ դիմավորեցին հեղափոխականները։ 17 տարվա մեջ էլի գուզեթեն է, այսօրանք չեն ուզի տնի, որպես ուրանք մնան, Ալիևջի օրենք է ստեղ։ Ես չեմ ուզում, որ այդ գյուղապետը աշխատի, 16 տարի աշխատում է, բավական է։ Մեկն էլ Արտերկրում բիզնես է ստեղծել, բարեկեցիկ կյանքով էլ ապրում է, ասում է իշտան նմանը գյուղում չես գտնի։ Թե ինչի ձեր դժգոհում ու բողոքում չպարզվեց, միակ հստակ միտքն եղավ այն, որ լանջիկում մանկապարտեզ բացվի, իր երեխան էլ հաճախի։ Իմ գյուղի մեջ շինել եմ շատ սիրուն գեղեցիկ տուն, որը շատերը չէին կարում, երազում էին, եկել իմ կնի երեխեն հավաքեմ մեջ տամ, ընդեղ։ Թողսիկը դես մնա մեր գյուղին նվեր, տեսնեն ուրախանան էլի, որ կա դես մի մարդ սարքել է գյուղացիկ նուրխանան, բայց իմ երեխուս ես սովատությամբ մանկապարտեզում տեղ չկա։ Գյուղում մի հատիրություն է բռնապետական հասարակարգեր Ստալինյան, այլես էլ Սադամ Հուսեյնի հասարակարգն է, ազդեցություն բոլոր ժողովրդի վրա, լձակներ ամեն տեսակի գործադրելով ուժ, իր պաշտոնական դիրք չարաշահումով։ Վրտովված գյուղացիների կոչերին ի պատասխան գյուղի նախկին գյուղապետը բավական հանգիստ ու քաղաքավարի պատասխանեց ու պարզաբանեց իրավիճակը բռնապետին ոչ վայել պահվածքով։ Ես ողջունում եմ այն մարդուն, ով ժողովուրդը կնդրի, այսօր ինձ հետաքրքիր չէ ամբողջ գյուղին թե մեր դուրս եկել, թե մյուսի։ Լանջիկցիներից հետո աշխուժացան զորակապցիները, Չիրակի մարզպետարանի շենքը պաշարեցին, ընտրությունների ընթացքից էին դժգոհում, հասան Գյումրի փոխմարզպետի հետ քիչ թե շատ ընդհանուր հայտարարի եկան ու հեռացան։ Հիմա ես անմիջապես կզեկուցեմ մարզպետին, մարզպետն է պատկան մարմիններին կզեկուցի, մնացածը ձեր խնդիրն է, դիմեք կդատարան։ Հետաքա չէ, ժամկետ կա, ժամկետն անցավ, էդ էլ չեք կարող։ Շիրակի մարզպետարանի աշխատակազմի տիմ և հանրապետական գործադիր մարմինների հարցերով զբաղվող վարչության պետ Կարեն Աբրահամյանը չի հերքում, որ համայնքներում ընտրությունները բավական լարված մթնոլորտում են անցել։ Ընտրապայքարը միայն Զորակապում և Լանջիկում չէ, որ անցել է բուրըն ընտրական պրոցեսի ընթացքում, իհարկե այնտեղ ամեն ինչ եղել է օրինականության սահմաններում, համարյա թե համայնքների մեծ մասում բավականին թեժ պայքար է եղել։ Պարոն Աբրահամյանը սա պայմանավորում է առողջ մրցակցության գործոնով։ Պաշտոնյան ասում է, հիմա երիտասարդներն են ձգտում համայնքապետի պաշտոնը ստանձնել։ Ավելի երիտասարդ, ավելի եռանդուն, ծրագրերով ավելի հագեցված, գաղափարներով փոփոխված մարդիկ են գալիս, որոնք ձգտում են լինել համայնքի ղեկավար։ Նշենք, որ 86 համայնքից 18-ում ընտրությունների արդյունքում փոխվել են համայնքի ղեկավարները, մնացածները վերընտրվել են։ Կիմա Եղշատյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։